Արցախում վիճակը ծայրահեղ սրված է, պետական համակարգն ամբողջությամբ անցել է խնայողության ռեժիմի։ Պետնախարարը հանձնարարել է վառելիքի եւ նմանատիպ այլ հարցերի համար դիմել միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Դադարեցնել կամ նվազագույնի հասցնել ծառայողական մեքենաների օգտագործում։ Տարածքային կառավարման ու տեղական ինքնակառավարման մարմինները կապահովեն անհրաժեշտ պարագաներով բնակչությանը սննդի, հացի մատակարման գործընթացը կազմակերպելու համար։ Առողջապահության նախարարությունը կօգնեն միայն անհետաձգելի բուժօգնությունը կազմակերպելու համար, կաջակցեն գյուղատնտեսական աշխատանքին, հասարակական տրանսպորտը կգործի։ Պետնախարարը արցախցիներին էլ է խնդրում անցնել խնայողության։ Խնդրում, հորդորում, ինչ որտեղ պահանջում եմ գործել առավելագույն չափով խնայողաբար։ Այս պահին դադարեցված է ֆիզիկական անձանց վարելիքի տրամադրման գործընթացը, խնդրում եմ ըմբռնումով մոտենալ։ Անընդհատ չկուտակվել լցակայաններում եւ նման հարցերով դիմել տեղական ինքնակառավարման մարմիններին միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքերում։ Նրանք, ովքեր ստացել էին վարելիք գնելու համար սահմանված կտրոնը, առայժմ չեն կարող օգտվել դրանից, իսկ ծայրահեղ անհրաժեշտության դեպքում պետք է դիմեն Արցախի Հանրապետության կառավարության վերահսկողական ծառայությանը թույլտվություն ստանալու համար։ Պետնախարարը վիճակը չի ներկայացնում արցախցիներին խուճապի մատնելու համար, պարզապես պետք է լինել կազմակերպված, հավասարակշռված եւ զգոն։ Արցախի արտգործնախարարությունը հայտարարել է, որ խաղաղության հաստատման ամենաշահագրգիր կողմը Արցախն է։ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի հետ շփման փորձեր եղել են, սակայն խիստ շրջափակման, ուժի կիրառման ու էթնիկ զտման սպառնալիքի պայմանում, երբ Արցախի 120 000 բնակչությունը գտնվում է պատանդի կարգավիճակում, երկխոսություն սկսելը անիրատեսական է։ Արցախից չեն կարողանում Հայաստան տեղափոխել 52 հիվանդի, որոնք գտնվում են ծանր վիճակում։ Ամբողջությամբ դադարեցված է նաև դեղորայքի ու բժշկական այլ պարագաներ ների մատակարարումը դեպի Արցախ, որն իրականացնում էր բացառապես կարմիր խաչը։ Արդյունքում օրեցօր կրճատվում է բուժհաստատությունների առանց այդել սուղ պաշարը, լրացուցիչ ռիսկի տակ դնելով քաղաքացիների պատշաճ բուժսպասարկումը։